Հակահամաճարակային կանոնների երրորդությունը դիմակ ախտահանում ու սոցիալական հեռավորություն արդեն մի քանի ամիս է մարդկանց կենցաղի անբաժան ուղեկիցն է։ Դրանց պահպանումն էլ առաջնահերթություն է թե կառավարության, թե մարդասիրական կառույցների, թե մասնավոր հատվածի համար։ Կառավարությունը եւ հայկական կարմիր խաչի ընկերությունը մի քանի ամիս է համագործակցում են ընդդեմ COVID-ի պայքարում, նաեւ աշխատում գործակցության շրջանակը ընդլայնելու ուղղությամբ։ Հիմա այդ համագործակցությունը տվեց եւս մեկ գործընկերոջ ներկայությունը մուտքը, որը որ կոմերցիոն կազմակերպություն է, Yandex Go կազմակերպությունն է, որը ունի սոցիալական պատասխանատվություն վերջին հաշվով։ Մակրությունն ու անվտանգությունը հանրությանը մատուցվող ծառայության կարևոր բաղադրիչներից են։ Բոլոր նրանք, ովքեր աշխատում են Yandex Taxi-ի հետ, կարող են գալ այս տավավար, որը գտնվում է Բրազիլիայի հրապարակում, անվճար ախտահանում անցնել, որը տևում է 7-ից 10 րոպե։ Սա վարակի տարածումը կանխարգելող եւս մեկ քայլ է, ասում է տաքսի ծառայության ներկայացուցիչը։ Քանի որ մարդիկ հասարակությունը հաճախ են օգտվում տաքսիներից եւ մեքենաներից, այնպես անենք, որ մեքենաները լինեն մաքուր եւ ապահով։ Ախտահանումն էլ մեկ այլ ընկերություն է իրականացնում սերտիֆիկացված նյութերով։ Քանի դեռ մեքենան մաքրում են, վարորդը մոտենում է հարևան տաղավար հայկական կարմիր խաչի մոտ, գրանցվում, զինվում հակահամաճարակային կանոնների վերաբերյալ ինֆորմացիայի պաշարով, ստանում հասանելիք պարագաներն ու գիծ մտնում։ Այդ այստեղ գրված է, թե ինչպես ենք հատարածում կորոնավիրուսը եւ ինչպես կաշխատում է կորոնավիրուսից։ Բարի։ Նա ցանց ծրամատրում։ Հարցը։ Հարցը։ Որոշները մտնում են մեզ, մեզնից ստանում են դիմակ, ալկոգել եւ իրազեկման թերթիկներ, որոնք իրենք կտան արդեն իրենց հաճախորդներին անհրաժեշտության դեպքում։ Նոր ծառայությունից գոհ են նաեւ վարորդները, գործընկերներին տեղը բացատրում ու հորդորում են գնալ ախտահանվել։ Գալիս եմ ստե ախտահանելու, շատ լավ է մտածված։ Հաճախորդներին էլ դիմակը, որ բաժանում ենք, նրանք են ուրախանում, գոհ են մնում։ Ով էլ դիմակ չի կրում, ասում են՝ դիմակը դրեք, սուս-սուս դիմակները դնում են։ Կառավարության ներկայացուցիչն էլ կրկին վարչապետի մասնավոր հատվածին ուղված կոչն է հիշեցնում՝ միանալ հակահամաճարակային պայքարին, միասին վարակին հնարավոր է հաղթել։ Մուշեղի Սախանյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։